Հավատքի բանկի գրքույկը։ Չարլզ Սպերջեն։ Օր նոյեմբերի 30։ Եւ քո առաջից գնացողը նույն ինքը Եհովան է։ Նա քեզ հետ է լինելու, նա քեզ չի թողի եւ քեզ չի ձգի։ Մի վախենար եւ մի զարհուրիր։ Երկրորդ Օրինաց 31-րդ գլուխ 8-րդ խոսք։ Մեծ գործի կամ մեծ պատերազմի առկայության դեպքում ահա մի խոսք, որը պետք է օգնի մեզ հագնել մեր զրահը։ Եթե Եհովան ինքն է քայլում մեր առջևից, ապա նրան հետևելը անվտանգ է լինում։ Ո՞վ կարող է խոչընդոտել մեր առաջընթացին, երբ Տերն ինքն է գլխավորում։ Եղբայր զինվորներ, եկեք արագ առաջ շարժվենք։ Ինչու ենք մենք տատանվում հաղթանակին հասնելու հարցում։ Տերը ոչ միայն մեր առջև է, այլև մեզ հետ է, վերևում, ներքևում, մեր շուրջը եւ մեր մեջ է նա, ամենուրեք է նա, ամենակարող է նա։ Բոլոր ժամանակներում, նույնիսկ հավերժությունում, նա մեզ հետ կլինի, ինչպես եղել է մինչ այժմ։ Չէ՞ որ սա մեզ միայն պետք է քաջալերի։ Նետվեք համարձակորեն մարտի մեջ, խաչի զինվորներ, քանզի զորքերի Տերը մեզ հետ է։ Մեր առջև եւ մեզ հետ լինելով, նա երբեք չի հրաժարվի մեզ օգնելուց։ Նա ինքը չի կարող ձախողվել եւ նա չի հիասթափեցնի մեզ։ Նա կօգնի մեզ մեր կարիքների համաձայն մինչեւ վերջ, եւ քանի որ նա հավատարիմ է, նա չի լքի մեզ։ Նա կարող է եւ կամենում է մեզ ուժ եւ աջակցություն տալ մինչեւ պայքարի օրերի ավարտը։ Եկեք չվախենանք եւ չհուսահատվենք, որովհետեւ զորքերի Տերը մեզ հետ կգա մարտի, կկրի պատերազմի ծանրությունը եւ մեզ հաղթանակ կտա։